վախենում է, այո, ինքը վախենում է, բոլորից բոլորին վախի մեջ է պահում, բոլորը վախենում են իրանից։ Կարապետյան Սամվելը պարզ, հպարտ, հզոր մարդ է, որը կայնած է հայ ազգի կողքին, որը օգնում է միշտ հայերին, բայց ինքը ինչ արել, այս 6 տարվա մեջ ինչ արել, ոչ մի լավ բան չի արել։ Իրա ոչ, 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 թոշակները ասում է, որ կբարձրացնեմ, հիմա ինքը գիտի ինչ անում, հիմա է ուզում բարձրացնի, որ ժողովուրդ իրան ընտրեն, բայց իրան ոչ մեկը չի ընտրի, ով ընտրել է, փոշմանել է, որովհետև ինքը ընտրելու մարդ չի, ինքը հեծանիվից հել է սամայլոտի վրա ու մարդկանց ձեռա, մատների արանքով է նայում մարդկանց։ Այո, ինքը վախկոտ է, ինքը ոչ թե մենակ անունից է վախենում, իր նկարներից է վախենում, հաղորդում է, հանեք նկարները, հանեք իր անունը, հիմա է վախենում անունից, ինչի համար, որովհետև ինքը շատ մարդու գլուխ է կերել, վախից ինքը չգիտի ինչ անի, ինքը վախից չի կարող իր գլուխը դնի բարձին, սրտիկներ է ուղարկում, նշաններ է սարքել, հայ ազգի հողը տվեց իր ազգին, ես գիտեմ, որ ինքը հայ չի, իր ազգին փոքրացրեց, սարքեց մի փոքր նշան, որ այդ բրոշկեն տեղավորվի իր դոշին, չի ամաչում, քաղաքներով ֆռում է, գյուղերով ֆռում է, նշաններն է բաժանում։ Այդ բրոշկեքն է բաժանում, դրանցով է մարդ սրտիկներ անում, բա լուրջ տղամարդը սրտիկ կանի, առավոտը շուտ սրտիկներով է մարդկանց բարևում, լուրջ տղամարդը սրտիկներ չի ուղարկի, այ լուրջ տղամարդը ես տեսնում եմ Կարապետյան Սամվելին, մեծահոգի, մեծատարով, հզոր մարդ է։ Այո, այո։ Ես խնդրում եմ, ես ավելացնեմ։